սրբազան հայր, հաշվի առնելով, որ և նախորեն, և այսօր ազգային ժողովից իշխանության տարբեր խոսափողներ, խոսնակներ, ինքնաարդարացմամբ, ինքնախոստովանանքով են զբաղված, նշում են, որ նախորեն կատարվածը պետությունը պաշտպանելու համար է, կուզեի վերստին անդրադառնայիք նախորեն կատարվածին, ինչ մասնավորապես այն համատեքստում, թե միջազգային դերակատարների աչքի առաջ Հայաստանի վարկանիշը սրանով իջեցվում է, թե ոչ։ Զարույ ջան, երկու շերտով հարց եք տալիս։ Նախ էս մարդիկ պետությունը պետականություն չեն թողել, որ պաշտպանեն։ Դրա լավագույն օրինակ այն է, որ մեզ անընդհատ օրինակ Թուրք ադրբեջանական ուժերը ամենավերջին աստիճանի հարկադրանք, թելադրանք, ինչ ծավալի և որակի ուղերձներ ասես տալիս են, և դրան այսպես կոչված ինքնիշխան պետությունը ոչ մի արձագանք չի տալիս։ Սեպական քաղաքացիների դեմ պետություն պաշտպանելը դա հանցագործությունը, դա կեղծ ձևակերպումը, այդպես չի լինում։ Պետությունը մենք ուզում ենք ազատագրել ու փրկել սրանցից, որովհետև իրենք են կործանել, կործանում և այս ամբողջ աղետի պատճառը։ Նրանք ոչ պետությունը գիտեն ինչ է, ոչ պետականությունը, ոչ մի բան, ոչ հայրենիք ունեն, ոչինչ։ Երեկվա դեպքերն էլ, երեկվա այդ ուժի կիրառումը կամ ցուցադրություն, դրա բարձրագույն վկայությունն է։ Տեսեք, 2018-ին իրենք հենց գլխավորը, ստախոսը, ամենավերջին կոչերն էր անում, շենքեր գրավելու, սա անելու, նա անելու, ամեն ինչ, ամեն տեսակի հակաս սահմանադրական կոչեր էր անում, ամեն ինչ, և այսօր դատում էին այն մարդուն, Երանոսյան Լևոնին, ով մի թեթև հատուկ միջոց էր կիրառել ընդամենը, ոչ երեկվա պես, կարծես պատերազմի դաշտ լիներ, ռմբակոծություն, և հրահարողնը ովքեր էին, էլի իրենք էին, ինչու, որովհետև խաղաղ երթի մասնակիցներին էին մյուս փողոցում, Պրոշյան փողոցում, առանց որևէ պատճառի, իրենց կեղծ ձևակերպումներով կալանավորել տարել են, ձերպակալել տարել են։ Եվ մեր պահանջը, որ ինչու եք մարդկանց առանց որևէ օրինական հիմք չկա դրա համար, այն կարդացած թերթի վրա գրված արտահայտությունը դարձալ թութակի պես կրկնելով ասում են, սա որևէ կերպով, և նաև քաղաքացիները որևէ ձևով պաշտպանված չեն, որևէ ձևով, եթե իշխանական այդ մունետիկների շարքից չեն կամ հովանավորության ներքո, պաշտպանված չեն, երեք տեսակ, այստեղ կան այդ երեխաններ, այդ մարդիկ ինչ պիտի գրավեին, շենք պիտի գրավեին, կամ ինչ պիտի անեին, կամ ինչ պիտի արձակվեին ոստիկաններ վրա, կանանց են ծեցել, վահաններով, Գոհարը երեք տեսել եք տեսանուտը։ Մենք այժմ տեսանք ձերքը Տիկին Գոհարի կապտուկներով։ Տիկին Գոհարը բացի, հիվանդանոցը մեր աղջիկը բեկորային վնասվածներով վահանով էլ գլխին խփած, ընդհանրապես առաջ շարքում կանգնած լինելու համար։ Սրբազան հայր, տեսեք, երեք հանկարծակի ինչ-որ տարօրինակ զուգատիպությամբ դարձյալ իշխանական բոլոր խոսափողները սկսեցին ֆեյսբուքյան գրառումներ կատարել, որ այս ամենի պատասխանատուն հայոց կաթողիկոսն է, ամենայն հայոց կաթողիկոսն է, փաստացի ստացվում է իշխանությունները, որ 44-օրյա պատերազմից հետո դեռևս պատասխանատուների փնտրտուքի մեջ են, արդեն գտել են պատասխանատուի և արդեն ձեզ համար այս միտումը որն է, ասձեզ հավատ ասել եմ, այս մարդիկ ոչ ուղեղ ունեն, ոչ էլ հայրենիք, ոչ մի բան չունեն այս մարդիկ, այս մարդիկ ունեն փող, փողի տենչ, իրենց աթոռը և դրան ցանկում ոչ մի բան, չկա, իրենց համար ինչ արժեք ունի, հայոց եկեղեցի, ամենայն հայոց հայրապետ, հայրենիք, պետություն, ինչ իմանում, իղձեր, երազանքներ, արժեքներ, բացարձակ չունի, բացարձակ չեք նկատում ինչ վիճակում են, չեք զգում դրանց խոսվածքը, ամբողջ արտահայտությունները, փողոցային ամենավերջին աստիճանի, սկսած իրենցից վերջացած ոստիկանությամբ, և դեռ այսպես հրավիրում են մեր կարգը կոնկրետին պարագային ասեմ, կարգավիճակը տեսնել, թե հոգևորականը ինչպես եւ այլն, դուք եք հասցրել այդ վիճակին, որ հոգևորական ստիպվածը փողոց դուրս գալու, աղաղակելու, դուք եք հասցրել, դուք դրա պատասխանատվությունը չեք ուզում կրել։ Երեկ են մարդը ասել է,
ստախոսը, որ 2015 մեղքը անցանք, նա այն է, որ 2018-ին չեմ ասել, որ լղն է, լղն պետք է լիներ Ադրբեջանի կազմը, այո, դա մեղքը կամ ինչ, այս ստախոս, 2018-ին չես ասել, տարել ես մարդկանց կոտորել, ջարդը փշուր ես արել, հսկայական ընտանիքներս ողբի մատնել, եւ այդ ընտանիքն նույն ընտանիքներին երեք ծեծում էր այստեղ, ջարդում էր, որոնցից մեկի հայրն է, տղաներից մեկի հայրը Վիգենը մինչև հիմա հիվանդանոցում է, կողերով, բանով ջարդված, կոտրտված, տարել ես մարդկանց, ուրեմն դու իմացել ես մտքիդ մեջ, որ այդպես է, թեկուզ որ այդպես չէր իրականում, բայց դու մտքիդ մեջ արդեն ծրագրել ես, որ այդպես, ուրեմն միտումնավոր մարդկանց տարել, սպանել, կոտորել ես, պատերազմի ժամանակ էլ ինչ հայտարարություններ էր անում, լավ գնացել ես Ստեփանակերտ, վերածնդի հրապարակում արտահայտել ես Արցախ Հայաստանը եւ վերջ, բա այս ստախոս չէիր մտածում, որ 2018-ին դու արդեն գիտեիր, որ չէ, ո՞նց ես գնացել 2029 նման կամ 19-ին նման արտահայտությունը, դա էլ գլխիդ կպնի, 21 թվին պատերազմից հետո, որ դու գիտեիր 2018-ին, որ է, ինչու էր նախընտրական արշավի ժամանակ կառավարության ծրագրում գրում, որ անջատում հանուն փրկության, դեօկուպացիա, շուշի, հադրութի, չգիտեմ ինչ, ինչի էր գրում, չեք զգում, որ լրիվ ստի մեջ ենք մենք ապրում, այս մարդիկ ճիշտ բան չունեն, երեկվա ոստիկանության հայտարարությունը, մեզ ասում են 17% ոստիկան եւ այլն, գնացել եմ ես հիվանդանոց, 6 ոստիկան են եղել կոնկրետ առաջին հիվանդանոցում, չգիտեմ ուրիշ տեղեր եղել են, թեթև ամենավերջին, թեթև վնասվածները, այն էլ երևի իրանք են հասցրել, հարվածել են մեկին, ձեռքն է վնասվել, ոտքի մասը, մեկի միայն այտն էր պատրված, այդ էլ չգիտեմ ինչ հանգամանքներ, եւ ինչ են ասում, մահակները գողացել են, մեզ ծեցել են, դո մահակներն ինչի էք օգտագործում, որ մի հատ էլ գողանային, հասկանում եք, ես ստի պատմությունը դրա համար եմ ասում, սա ամեն ինչից վեր ճշմարտության մասին է, սա ընդեմ ստի, այս ստապետությունը պետք է վերջանա, չի կարող գոյություն ունենալ այսպես։ Սրբազան հայր, եւս մեկ հարց հաշվի առնելով, որ այսօր դարձյալ ձեր շարժման հետևում փնտրել են ինչ-ինչ պետությունների ականջներ, հատկապես Ռուսաստանի Դաշնությունն են ձեր հետ թիկունքում փնտրում, ինչով եք պայմանավորում հանգամանքը, որ իշխանությունները, որոնք ժամանակին խոսում էին հայ-ռուսական հարաբերությունների բարձր մակարդակի մասին, այսօր հանկարծ Ռուսաստանը դիտարկում են ձեր թիկունքում եւ դա գնահատում են բացասական տեսանկյունից։ Լսեք, Զարույի ջան, 3 Ռուսաստանի օրն էր, չէ՞ կարծում, ամս 12-ն էր։ Ով է շնորհավոր Ռուսաստանի օրը եւ ինչպիսի, այսպես ասած, ինչ ասեմ, լորձունքներով շնորհավորանքներ։ Ո՞վ է արել դա։ Ես։ Վլադիմիր Պուտինին ու Միշուստինին ո՞վ է շնորհավորել։ Եվ լորձաշատ շնորհավորանքներով։ Նա ստախոսը, ինչ կա, մարդկանց հարցակումների վրա, մարդկանց հարցակում, ճնշում, ջարդում, փշրում, կոտորում, վերջում ասում ես պետություն են, պետություն, տո բոլոր աշխարհը, ամբողջ աշխարհը, հատկապես իրավապաշտպան, քաղաքակիրթ կոչված միջազգային հանրությունը որևէ արձագանք չի տվել իրեն, ուրեմն նշանակում է, որ այս դեպքերին նշանակում է, որ այս մարդը լավ էլ ծառա է, լավ էլ ծառա է, իրենց ծառային ստրուկին չեն ուզում նեղացնել։ Արձագանքներ ամեն դեպքում եղել են, Սրբազան հայր, այսօր Միացյալ Նահանգների դեսպանատունը ի պատասխան մեր գրավոր հարցման անդրադարձել է թեմային։ Դրոշը այնտեղ քամի բարձրացեց, ոնց որ բարձրեց, կարելի է գնալ նայել։ Դեև ուղակի չի հնչեցրել գնահատականներ, այդուհանդերձ անդրադարձել եւ նշել է, որ հետեւում են իրադարձություններին, հստակ գնահատականներ երբ պետք է սպասել միջազգային դերակատարներից։ Նրանք հստակ գնահատականներ չեն տալու երբեք, ասում են, որովհետեւ իրենց ծառանը, բոլորի ծառանը, բոլորի, իր չսիրած Ռուսաստանի ծառանելը, բոլորի ծառանը, Ամերիկայի, Եվրոպայի, բոլոր աշխարհակայական ուժերի, որովհետև այնպիսի մի թնջուկ է ստեղծել աշխարհի մեջ, այնպիսի մի անհասկանալի կացություն է ստեղծել, ասենք գիշերը քնում, առավոտը արթնանում, ինչ որ մի երկրի մի բան ասելու, եւ այլն, եւ այլն, սա հստակ է։